Ինչպիսին էր 2015-ը Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի համար։ Ռեկտոր Կորյուն Աթոյանը նախոսեց համալսարանի ձեռքբերումների մասին։ Դրանք վերաբերում են ուսումնական գործընթացին, կրթության որակի բարելավմանը, բուհական միջավայրի արդիականացման ու տեխնիկական վերազինմանը։ Տնտեսագիտական համալսարանը դարձել է Եվրասիական համալսարանների ասոցիացիայի անդամ։ Ռեկտորը տեղեկացրեց, գործում է տնտեսագիտական համալսարանի նորաստեղծ ընտանիքների աջակցման և երիտասարդ ծնողների խրախուսման կարգը։ Այն նախատեսում է 100-ից 250 հազար դրամ միանավակ խրախուսում։ Գլխավոր ձեռբերումը համալսարանին 4 տարով ինստիտուցիոնալ հավատարմագրման շնորհումն է Հայաստանի Հանրապետության կառավարության և մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոն հիմնադրամի որոշումների հիման վրա։ Որակյալ կադրերի պատրաստում, համասանի մրցունակության և հեղինակության բարձրացում։ Հովիկ Աբրահամյանը համարում է, որ բուհի ղեկավարության և աշխատակիցների ջանքերը արդյունավետ են եղել։ Տնտեսագիտական համալսարանը իր ներուժով պետք է աջակիցը լինի կառավարությանը տնտեսական քաղաքականության իրականացման գործում։ Այս առումով գովելի է, որ կառավարության տնտեսական զարգացման քաղաքականության գերակայությունները համալսարանի պրոֆեսոր դասախոսական կազմի ասպիրանտների և ուսանողների կողմից դարձել են հետազոտության թեմաներ։ Վարչապետի համար գոհացուցիչ է նաև համալսարանի 2015 թվականի բյուջեի կատարողականի արդյունքները։ Վարչապետը համարում է, որ բուհի բյուջեն արդյունավետ ու խնայողաբար է տնօրինվել։ Արդյունքները տեսանել են բուհի գործունեության բոլոր ուղղություններում՝ սոցիալական ծրագրից մինչև բուհական միջավայրի արդիականացում։ Ինչ վերաբերում է 2016 թվականի բյուջեի նախագծին, ապա այն ցույց է տալիս, որ առկա միտումները կպահպանվեն նաև գալիք տարում։ Վարչապետը խոստացավ, առաջին 5 տարիներին խորհրդի ներկայացուցիչների պրոֆեսորադասախոսական կազմի հետ կշարունակվի Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի արդյունավետ գործունեությունը։ Եթե իրենք սովորող են, ցանկություն ունեն ուսում ստանալու, պետք է օգնեն։ Դե սոցիալական խնդիրներ ունի, հարկավոր է քննարկենք լուծենք։ Բաց քվեարկություն և Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի խորհրդի նախագահի պաշտոնում վերընտրվեց վարչապետ Հովիկ Աբրահամյանը 5 տարի ժամկետով։ Նաիրի Մուրադյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։